հրաշալի չի եկեղեցին արդյոք։ Իր ողջ պակասություններով, թերություններով, իր խնդիրներով եկեղեցին անկրկնելի է, եկեղեցին աննման է, եկեղեցին միակն է, եզակի է, չկա, եկեղեցու նմանը չկա։ Միայն եկեղեցում կլսեք այն, ինչ որ լսում եք, միայն եկեղեցում է տեղի ունենում այն, ինչ որ տեղի ունենում, ուրիշտեղ չես հանդիպի, ուրիշտեղ չես հանդիպի։ Մարդը, որ իր ամբողջ կյանքում ապրել է մի ուրիշ չափանիշներով, հիմա հանկարծ ինքը ապրում է լրիվ բոլորովին ուրիշ, հակառակ մինչև այդ իր ապրած չափանիշներին, դա հնարավոր է միայն եկեղեցում, դա հնարավոր է միայն ավետարանի միջոցով։ Ալելույա, փառք Տիրոջը։ Այո, ես միշտ ասել եմ և դրան հավատում եմ, ամենամեծ հրաշքը մարդու փրկությունը և մարդու փոփոխությունն է, դրանից մեջ հրաշք գոյություն չունի, թե մեռելի հարություն, թե չգիտեմ հիվանդի բժշկություն, չկա ավելի մեծ հրաշք, փառք Տիրոջը։ Ես Մարտին Լյութերի խոսքից մեջ բերում անեմ ու անցնեմ պատգամին։ Ես Աստծո հետ ուխտ եմ արել, որ նա չտա ինձ ոչ տեսիլք, ոչ երազներ, անգամ հրեշտակ չուղարկի ինձ մոտ։ Ես ամբողջովին բավարարված եմ Սուրբ գրքի պարգևով, որն ինձ առատորեն սովորեցնում է ամեն բան, ինչ որ ինձ պետք է իմանալ, ինչպես այս կյանքի, այնպես էլ գալիքի մասին։ Ալելույա, ինչու փառք չտանք Տիրոջ այս գրքի համար։ Եվ ես այս գրքից այսօր պիտի քարոզեմ։ Իսկ Սուրբ գիրքն ասում է, որ ամբողջ այս գիրքն աստվածաշունչ է, օգտակար ամեն բանի համար, ինչ որ քեզ պետք է։ Այստեղ մենք տարբեր կարիքներից անհանգստացած մարդիկ ենք, այստեղ տարբեր ընտանիքներից, տարբեր սոցիալական միգուցե իրավիճակներ ունեցող մարդիկ ենք։ Այս գիրքը պատասխանում է բոլորին, այս գիրքը պատասխանում է բոլորին, մեծերին ու փոքրերին, տգետներին և իմաստուններին, հանցագործներին և սուրբերին, բոլորին պատասխանում է այս գիրքը։ Ալելույա, ինչ որ դու այսօր լսելու ես, վերաբերվելու է աստվածաշնչյան մի համաշխարային իրադարձության, որն անմիջապես կապ ունի բոլոր արդար մարդկանց հետ, որոնք երբևէ ապրել են այս երկրի վրա կամ ապրում են։ Ալելույա, եթե հանկարծ կհամոզվես, որ դու դեռ չես դարձել արդար, այսօր կարող ես հավատքով Հիսուսին ընդունելով դառնաս այդ արդարը, որ սա քեզ էլ վերաբերվի։ Բոլոր իսկական քրիստոնյա հավատացյալներն այս իրադարձությանը վերաբերվում են մեծ հավատքով, մեծ սպասումով, որը շուտով տեղի պիտի ունենա։ Լյութերն ասում էր, այս գրքով ես բավարարված եմ, որ ինձ ասում է ամեն բանի մասին, թե այս ներկա կյանքի, թե ապագայի մասին։ Այսօր ես ապագայի մասին եմ խոսելու այս գրքով։ Ալելույա, լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, այնքան զարմանալի է, այնքան ամոթ է, որ մեր ժողովուրդը դավանելով դարերով, հազարամյակներով քրիստոնյություն, գալիքի մասին ավելի շատ ոչ թե դիմում են աստվածաշնչին, այլ դիմում են այս ինչ հայտնի թուղթ ու գիրանողին։ Ամոթ, ամոթ, առաջի Թեսաղոնիկեցիս 5-րդ գլխի 1-ից 3 համարները։ Բայց այն ժամերի և ժամանակների համար, եղբայր, պետք չունենք գրել ձեզ, որովհետև դուք ինքներդ հաստատ գիտեք, թե Տիրոջ օրը ինչպես գիշերվա գող, այնպես կհասնի, որովհետև երբ որ կասեն, թե խաղաղություն և ապահովություն է, այն ժամանակ հանկարծակի կհասնի նրանց վրա կորուստը, ինչպես ցավը հղի վրա, և նրանք չեն փրկվի։ Ալելույա, բայց նրանք, որոնք այստեղ նստած են, հնարավորություն ունեն, եթե արդեն փրկված չեն, այսօր փրկվեն։ Ամեն, փառք Տիրոջը, Աստված իր ժողովրդին որևէ բանով փաստի առաջ կամ անակնկալի չի հանդիպեցնում։ Այո, ես խոսելու եմ հափշտակության մասին, դու ուզում ես լսես, ճիշտ է։ Ալելույա,
որովհետև շատ քրիստոնյաներ ենթադրություններով, կսկտուր տեղեկություններով, Աստվածաշունչը ոչ մի հարցի մասին կսկտուր տեղեկություններ չի տալիս, Աստվածաշնչի տեղեկությունները հավաստի են, արժանահավատ և ճշմարտություն են ամբողջությամբ։ Եվ բոլոր Աստվածաշնչյան տեղեկությունները, կանխասացությունները, մարգարեությունները մինչև այսօրվա ժամանակների համար բոլորը տեղի են ունեցել խստագույն ճշգրտությամբ, ամենամանր մանրամասնություններով ու դետալներով, այսօր էլ տեղի կունենա և այսուհետև էլ տեղի կունենա այնպես, ինչպես որ գրված է արդեն մարգարեությունների մեջ։ Հիմա ես արդեն ասեցի, թե ինչի մասին ենք խոսելու։ Պատկերացրեք, վաղ առավոտյան կամ օրվա Երուսաղեմի ընթացքում կամ երեկոյան աշխատանքից հետո, երբ բազմոցին նստած վերջին լուրերն եք նայում կամ լսում կամ ընթրում եք կամ թեյ եք խմում, հանկարծ առանց որևէ նախազգուշացման դուք լսում եք անհավանական բարձր աղմուկ, բարձր ձայն, որը գալիս է ամեն կողմից, կարծես թե կայծակը պայթում է քո գլխի մեջ կամ փողը փչում է քո ականջի մեջ, այնպիսի ձայն, որ ձեր շուրջը ամեն բան, ամեն ինչ խլացնում է։ Հաջորդ ակնթարթում փայլատակում եք կատարյալ մի լուսարձակում, ուժեղ կայծակի լուսարձակումից, նման ատոմային ռումբի պայթունից հետո լուսարձակման, այդ պահին վերջի լուրերի հաղորդավարն էլ չի կարդում տեքստը, որ իր առաջ դրված է, գլուխն ափերի մեջ, ձեռքի ափերի մեջ առած, ապահով վայր է փնտրում կամ հարմար տեղավորվում է իր իսկ սեղանի տակ, ոմանք վազում են երեխաների ննջարան, իսկ այնտեղ միայն երեխաների հագուստներն են, իսկ երեխաները չկան, և ամբողջ երկրագնդում բոլորը փնտրում են իրենց հարազատներին, որոնցից շատերն արդեն այստեղ չեն, խցանումներ են համատարած ամբողջ աշխարում, շատ մեքենաների վարորդներ անհետացել են, մեքենաները վթարվել, հիվանդանոցներից շատ հիվանդներ եւ բժիշկներ են անհետացել, դպրոցներից, համալսարաններից շատ աշակերտներ, ուսանողներ, ուսուցիչներ ու դասախոսներ են անհետացել, շատ պետական պաշտոնյաներ են իրենց առանձնասենյակներում չեն, անհետացել են, մի խոսքով սկսվել է համաշխարհային խառնաշփոթ, քարոզ, քաոս, իրարանցում։ Ո՞նց ես, դիմացեք, ալելույա, անհետացել են միաժամանակ շատ երեխաներ, զինվորականներ, ոստիկաններ, գյուղացիներ, թափառաշրջիկներ, մեծ սարսափ և մեծ վայնասուն է սկսվել ամբողջ աշխարհում։ Ինչ է տեղի ունեցել ատոմային հարձակում, թե ինչ։ Եվ այս ամենի մասին, որ դու լսում ես, հիմա ինչ որ գրողի մտքի կամ երևակայության արդյունք չի, ոչ էլ գիտաֆանտաստիկ ֆիլմի սցենարից մի հատված, որովհետև ես դրանց մասնագետը չեմ, և եթե ես ինձ թույլ եմ տալիս դատողություններ անելու, ես ինձ թույլ եմ տալիս միայն ու միայն Աստվածաշնչի մասին դատողություններ անելու, և Աստվածաշնչյան սցենարներն եմ ես ձեզ ներկայացնում, և ոչ թե ինչ որ մի գրողի թեկուզ ամենահաջողված ստեղծագործությունից։ Սա նկարագրությունն է իսկական Աստվածաշնչյան մի իրադարձության, որը շուտով տեղի պիտի ունենա, իսկ այդ տեղեկությունը և այդ տեղեկության աղբյուրը Սուրբ Աստվածաշունչն է, ալելույա, ալելույա։ Ես ուզում եմ Լյութերի խոսքը նորից կարդամ, ես Աստծո հետ ուխտ եմ արել, որ նա չտա ինձ ոչ տեսիլք, ոչ երազներ, անգամ հրեշտակ չուղարկի ինձ մոտ, ես ամբողջովին բավարարված եմ Սուրբ գրքի պարգևով, որն ինձ առատորեն սովորեցնում է ամեն բան, ինչ որ ինձ պետք է իմանալ, ինչպես այս կյանքի, այնպես էլ գալիքի մասին, ալելույա, Տեր այստեղից մեզ սովորացրա, մենք այստեղից ենք ուզում, հավաստի տեղեկություն, ալելույա, փառք Տիրոջը, ամեն, ալելույա։ Ես չգիտեմ քո մտքով ինչ անցնում հիմա կամ վերջացնելուց հետո քո մտքով ինչ անցնելու, ինչպես ես մտածելու, սա հեքիաթի ժանրից է թե ոչ, բայց
կանգ առ Աստվածաշնչի մեջ, ես նորից կրկնեմ, Աստվածաշունչը ամենահավաստի գիրքն է ամբողջ պատմության ընթացքում եւ լինելու է այդպես մինչեւ վերջ։ Ուզում եմ գիտենաք, գրված է, որ քո խոսքը հավիտյան հաստատ է երկնքում, պահված է երկնքում, այս խոսքը պահված է երկնքում։ Սա կոպիան է, որ մեր ձեռքն է, իմացեք։ Երբ որ Տերը Մովսեսին պատվիրեց, որ խորանշինի եւ երբ որ եկավ խորանշինելու ժամանակ, Տերը հստակ պատվիրեց, ասավ՝ «Նայիր, որ շինես այնպես, ինչպիսին դու տեսար երկնքում, սարի վրա»։ Մեր ձեռքում միայն կոպիաներն են, կրկնօրինակներն են, իսկ իսկականը պահված է երկնքում եւ պահվելու է հավիտյան եւ այս խոսքով երկնքում Աստված մեզ պիտի օրհնի, մեզ պիտի պարգեւատրի կամ մեզ պետք է համապատասխան բաների արժանացնի։ Ալելույա։ Աստվածաշունչը շատ ճշգրիտ կանխասել է կամ նախորոք ասել է ամեն մի իրադարձության մասին, երբևէ, որոնք երբևէ տեղի են ունեցել կամ տեղի պիտի ունենան այս երկրի վրա, շատ մանրամասնություններով բոլոր մարգարեությունները ճշգրիտ կատարվել են, կատարվում են եւ կատարվելու են։ Սա նշանակում է, որ տիեզերք ղեկավարվում է արարչի կողմից, իսկ Աստվածաշունչը նրա թելադրանքով գրվել է եւ տրվել մարդկանց, որ ամեն բանի մասին իմանան սկզբից մինչեւ վերջ։ Աստված մեզ ամեն բանի մասին տեղեկացնում է, տեղեկացնում է սկզբի մասին եւ տեղեկացնում է վերջի մասին, տեղեկացնում է, որ սկզբում Աստված ստեղծեց երկինքը եւ երկիրը, երկինքը տգեղ էր եւ անձև, քաոս էր ամեն ինչի վրա, հետո Աստված խոսեց եւ Սուրբ Հոգին շրջեց եւ լույս եղավ եւ ամեն ինչ եղավ իր ներդաշնակության մեջ։ Այնուհետև մյուս սկզբի մասին է խոսում, սկզբում էր Բանը եւ Բանը Աստծո մոտ էր եւ Բանն Աստված էր։ Ալելույա։ Հետո խոսում է վերջի մասին։ Արի էստեղ, որ քեզ ցույց տամ, թե ինչ պիտի լինի սրանից հետո վերջի օրերում։ Ալելույա։ Ես եմ Ալֆան եւ Օմեգան, սկիզբը եւ վերջը, առաջինը ու վերջինը։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Այո, Աստվածաշունչը ասում է, որ արարտի է ձերքը ղեկավարվում է արարչի կողմից։ Աստվածաշնչի մեջ ոչ մի ենթադրություն չկա, սրանք ենթադրություններ չեն, ինչի մասին որ ես խոսում եմ, սրանք ենթադրություններ չեն, մոռացեք, սրանք հավիտենական ճշմարտություններ են, բացարձակ ճշմարտություններ։ Ալելույա։ Չկա ոչ մի ենթադրություն, ամեն բան հստակ է, ճշգրիտ, մինչև ամենափոքր մանրունքի նկարագրությունը։ Հիսուս Քրիստոսի աշխարհ գալու մասին մարգարեների կողմից գրվել էին 400-600 տարի առաջ եւ կատարվեցին բոլորը ամենայն մանրամասնություններով, ինչպես որ գրված էր։ Եվ ես չտրվեմ շատ ուրիշ մարգարեությունների, որոնք տեղի են ունեցել պատմության ընթացքում, որովհետև ժամանակը երիկ չի եւ սա չի իմ նպատակն այսօր, դեպքերը, որոնց մասին մենք այսօր խոսում ենք իրար հետ, որոնք գրված են Աստվածաշնչի մեջ, Սուրբ Գիրքը դրանց կոչում է հափշտակություն։ Այդ դեպքին Աստվածաշունչը կոչում է հափշտակություն։ Լսեք, եկեղեցիներում ամեն ինչի մասին խոսում են, բացի ամենակարևոր բանի մասին։ Իմ պատկերացմամբ, իմ Սուրբ Գիրքը ինձ սովորեցնում է, որ երկու կարևոր իրադարձություն կա ցանկացած մարդու համար։ Առաջինը՝ կածնվելու ժամանակ, երկրորդը՝ կամ մեռնելու ժամանակ։ Ամեն ինչի մասին խոսում են, բացի այդ երկու կարևոր իրադարձությունների մասին, որ մեր սկիզբը մենք որտեղից ստացանք, որտեղից սկսվեց մեր սկիզբը եւ մեր վերջը ուր է լինելու։ Եվ ես միգուցե նաև, այո, իմ իրավիճակի հետ կապված 1-2 տարի առաջ, երբ որ մահվան երևույթի մասին ես մի քանի անգամ խոսեցի, անգամ իմ ընկերներից, ոմանք ինձ ասեցին՝ «Ռուբիկ եղբայր, դու շատ ես մահվան մասին խոսում»։ Այնինչ Հիսուս մեզ սովորեցնում էր ճիշտ մեռնել, հ
Հասկանում եք։ Աստվածաշունչը ամեն բան իր տեղն է դնում, ամեն բան իր տեղն է դնում։ Ուրեմն հափշտակությունը բոլոր սուրբերին, որոնք սպասում են Տիրոջը, որոնք կենթանի են լինելու այդ ժամանակ, նաև եթե անգամ ննջել են ու իրենց գերեզմաններում են, դա ամենակարևոր իրադարձությունը պիտի լինի, որ թե արդարների հարությունը, թե կենթանի մնացած արդարների հափշտակությունը իրար հետ տեղի պիտի ունենա, ուղղակի մեկ ակնթարթ իրարից առաջ եւ հետ, առաջի ակնթարթում մեռելները հարություն պիտի առնեն, երկրորդ ակնթարթում, ես չեմ ասում երկրորդ վարկյանում, որովհետեւ ակնթարթն ավելի քիչ, ավելի կարճ ժամանակահատվածը, այսինքն կարելի ասել, որ գրեթե միաժամանակ դա տեղի պիտի ունենա, ալելույա։ Ինչ է հափշտակությունը? Հափշտակությունն այն է, ինչ որ մի զորություն մարդուն վերցնում է իր սովորական վիճակից և տեղափոխում է երկինք կամ տեղափոխում է ուրիշ ժամանակի մեջ և գողության ուրիշ վիճակի մեջ, հասկանում եք, երկնքում գողության վիճակն ուրիշը, այստեղ մարմնավոր ենք, այնտեղ հոգևոր պիտի լինենք, ինչև է, դա նշանակում է, որ մարդու եսը, իսկական մարդը, մարդու իսկական անձը դուրս է գալիս իր մարմնից և տեղափոխվում է երանելի մի վիճակի մեջ, դա հափշտակությունն է, դա տեղի պիտի ունենա։ Գիտեք, ինչն է դառնում պատճառը, որ շատ քրիստոնյաներ կամաց կամաց սառում են և կամաց կամաց հեռանում, որովհետև միշտ այս հույսի կրակը չի վառվում եկեղեցիներում, ավելի շատ խոսում են հացի մասին, ավելի շատ առողջության մասին, մարդն ասում է, ես համ հաց ունեմ, հլը կարող եմ քեզ էլ կշտացնեմ այ հովիվ, որ դու սոված ես, հացի մասին ես խոսում, ես լիքը հաց ունեմ, դու սիրտը ցավում ա, չգիտեմ, ոտքդ էլ տկարա, դու բժշկության մասին ես խոսում, ես երեք չի առաջ օրը բժշկի գնացի, ինձ ասեցին 100 տարվա առողջ ապրելու հանգիստ գնալ ապրի, ես էստեղ անելիք չունեմ, իսկ ինչ կասես հույսի մասին, իսկ ինչ կասես հույսի մասին, մենք այս հույսի կրակը պետք է բորբոքենք միշտ ու միշտ, Պողոսը Տիմոթեոսին ասում էր, արծարծիր այն ինչ, որ ես քեզ փոխանցեցի, արծարծի, ինչ ա նշանակում արծարծի, երբ որ դու վերցնում ես, տնում ես, քննում ես, նորից ես անդրադառնում, արծարծել, ալելույա։ Բա եթե այսպիսի մեծ ճշմարտությունները, որը մեր հույսի հիմքն է հանդիսանում, եթե սա մենք չարծարծենք, ինչը պիտի արծարծենք։ Լավ, կարող ես հիշել, անցած տարի, այսօր քանիսն է, դեկտեմբերի, նոյեմբերի 18-ը, անցած տարվա նոյեմբերի 18-ին ինչ ես կերել, կամ ինչ օր ես հագել, կամ այլևս ինչ նշանակություն ունի։ Ալելույա, ուր ես լինելու, եթե հանկարծ այնպես պատահի, որ մեկ ակնթարթ հետո Աստված քեզ վերցնի իր մոտ, լավ թող ինձ վերցնի մեկ ակնթարթ հետո իր մոտ, ես երջանիկ կլինեմ, չանհանգստանաք, այս ինչ ասում, ես դրանից չեմ վախենում, ես սպասում եմ, ինձ երկնքում սպասող կա, Ռուբիկ եղբայր, բայց չհասկացար ինչ եմ ասում, իմ համար իր կյանքը դրած ինձ անչափ սիրող փրկիչը ինձ սպասում է երկնքում, ալելույա։ Սուրբ գրքում շատ տեղերում է խոսվում հափշտակության մասին, որոնցից միայն երկու հատվածի ավելի շատ պիտի անդրադառնանք այսօր, և ես ուզում եմ այս երկու հատվածն իրար հետ կարդանք, առաջի Թեսաղոնիկեցի 4-րդ գլխի 15 համարից մինչև 19 համարը, 18 համարը, որովհետև ինքը Տերը հրամանով, հրեշտակապետի Տիրոջ հրամանով պիտի լինի, առանց Տիրոջ հրամանի ոչինչ տեղի չի ունենում, որովհետև ինքը
Տերը հրամանով, հրեշտակապետի ձայնով եւ Աստծո փողով վայր կգա երկնքից եւ Քրիստոսով մեռելներն առաջ հարություն կառնեն։ Եվ հետո մենք, որ կենդանի մնացած ենք, նրանցից հետ չենք մնալու, նրանց հետ մեկտեղ ամպերով օդի մեջ կհապշտակվենք տիրոջը դիմավորելու, և այնպես ամեն ժամանակ տիրոջ հետ կլինենք։ Ուրեմն, իրար մխիթարեք այս խոսքերով, մխիթարվի եկեղեցի, մխիթարվի քարոզիչ, մխիթարվի թուլասիրտ մարդ, մխիթարվի, ամրապնդվի, թող հաստատվեն բոլոր դողդոջուն ձեռքերը, ամեն դողացող ծնկերը թող հաստատվեն, թող այս հույսը զորացնի ձեզ, ալելույա։ Հաջորդը առաջի Կորինթացից 15-րդ գլխից հատված, ասում եմ, բազում հարյուրավոր հատվածներ կա, բայց հարյուրավոր հատվածները կարդալով մենք ամեն օր էլ կարդում ենք, բոլորին այսօր չենք կարող անդրադառնալ։ 49-55 համարները, առաջի Կորինթացից 15, 49-55, և ինչպես հողեղենի պատկերը հականք, երկնավորի պատկերն էլ պիտի հակնենք։ Այսօր մենք հակել ենք հողեղենի պատկերը, այսօր մեր վրա է Ադամի պատկերը, այսօր դու Ադամն ես կամ Եվան, օրհնյալ եղի, բայց խոստում ունենք հոգևորի, երկնավորի պատկերն էլ հագնենք, Հիսուսի պատկերը, Հիսուսի պատկերը, երկնքում մենք լինելու ենք Հիսուսի նման, երկնքում սուրբերը լինելու են Հիսուսի մարմնի նման, մարմնով, ճիշտ այդպես կասնենք, բայց հիշացնեմ առաջի Հովան ու երրորդ գլխի մեջ Պողոս Հովանեսն ասում, որդիակներ, մենք իմ Աստծո որդիներ ենք, բայց դեռ չգիտենք, թե ինչ պիտի լինենք, բայց գիտենք, երբ որ նա հայտնվի, նրա նման կլինենք, որովհետև նրան կտեսնենք այնպես, ինչպես որ ինքն է։ Ալելույա, ալելույա, այս հույսը բորբոքեք, այս հույսով ապրեք, այս հույսի, այս իրականության համեմատությամբ ձեր սառնարանն ու պահարանը, ձեր խոհանոցն ու լոգարանը ոչինչ են, եթե անգամ դրանք ոսկուց են և աշխարհի ամենալավ ֆիրմաներից։ Տերը մեզ իմաստություն տա, ինչպես դա տեղի պիտի ունենա, ինչպես է դա տեղի ունենալու։ Ես մի փոքր, շատ կար, շատ համառոտ կարող է այդ ընթերցանությունը, որ հենց սկզբից սկսեցի, կարող է մի քիչ երկարացնել, բայց ես մտածեցի հանկարծ սպասումից ձեզ հետ ինչ-որ բան չպատահի, վերջին չա լինելու, դրա համար կանգ առա, բայց ես գիտեմ, որ այդ լավ սպասումը ձեզ ոչ մի վնաս չի տա, դա ուղղակի քաջալերուն է, ասում է, որ մեծ փայլատակություն տեղի պիտի ունենա, շատ մեծ փայլատակում, Մատթեոս 24-27, որովհետև ինչպես կայծակն է դուրս գալիս արևելքից և երևում մինչև արևմուտք, այնպես էլ կլինի մարդու որդու գալուստը, Հիսուս, Հիսուսն ասավ սա, Հիսուսն իր գալու մասին ասավ, ինչպես որ կլինի, երբ որ կայծակը արևելքից դուրս է գալիս, ո Տեր իմ Աստված, չտա Աստված հանկարծ ընկնեք այդպիսի մեծ կայծակի լույսի կամ հարվածի ուղղության տակ, դա շատ ահավոր է, կսպանի, շատ ահավոր, դուք անգամ չեք պատկերացնում հզոր կայծակի լույսի, այդ լույսը ինչով է չափվում, ինչ միավորով, դրա չափը կամ ձայնի ուժգնությունը ինչով է չափվում, չեք պատկերացնում, թե ինչ ահավոր է։ Հիսուսն հենց այդ համեմատությունը բերեց, սկսվելու է այդպես, հանկարծ, դե գիտեք, իմ սիրելի քույրեր եղբայրներ, շատ լավ մենք հասկանում ենք, որ երկրագունդը կլոր է և արևը պտտվում է, ինչ որ մի տեղ Հիսուսի գալուստը լինելու է առավոտյան ժամ 8-ը, ինչ որ մի տեղ երեկոյան ժամ 8-ը, ինչ որ մի տեղ կեսօրվա, չգիտեմ քանիսը, ինչ որ մի տեղ գիշերվա քանիսը, այսինքն ամեն մեկի համար մի ժամ լինելու է,
բոլորը չեն կարող ասել, որ սա լինելու է ամբողջ աշխարհում առավոտյան ժամը 8-ին, որովհետև ամբողջ աշխարհում առավոտյան ժամը 8 գոյություն չունի, ուղղակի չունի։ Հիմա մեր մոտ ցերեկվա 12-ն է, իսկ ինչ որ միտեղը գիշերվա 12-ն է, եւ այսպես շարունակ։ Շատ քիչ տեղեր կան, որ բոլոր այս հենց հիմա ժամը 12-ի մոտ է կամ մի քիչ անց։ Ուրեմն մեծ փայլատակում պետք է լինի։ Պատկերացնում եք գիշերվա խավարի մեջ քնած է ինչ որ մի երկիր ու այդպիսի մի սարսափելի լուսարձակում եւ այդպիսի մի սարսափելի աղմուկ ու ձայն։ Ալելույա։ Տեր, դուր որ մենք պատրաստ լինենք դրան եւ դա մեզ չվախեցնի եւ դրա համար ասում եմ թող Տերն ասում է թող ձեր սրտերը չնվաղեն, չնվաղեն ձեր սրտերը։ Դուք վախենալու ինչ ունեք։ Չէ՞ որ դա ձեր փրկության ժամն է, թե՞ չէ՞ որ դա ձեր արդարն է, ձեր փառավորվելու ժամն է, չէ՞ որ դա ձեր ամբողջ կյանքում սպասված պահն է։ Դրա համար ենք ասում, արի Տեր, եկ, արի, արի, արի։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Սաղմոս 50-րդ գլուխ 1-5 համարը։ Լսեք, իմ սիրելի քույրեր, իմ սիրելի եղբայրներ, հազարավոր տարիներ առաջ այս մասին մարգարեացել է, անգամ Դավիթն է մարգարեացել։ Լսեք Դավիթի մարգարեությունը հափշտակության մասին։ Հզոր Աստվածը Տերը խոսեց եւ երկրին կանչեց, արևելքից մինչեւ արևմուտք, Սիոնից գեղեցկության կատարելությունից Աստված փայլեց։ Դա Աստծո փայլատակումն է, Աստծո փայլատակումը։ Օ, սա փառավորված Հիսուսի փայլն է, ոչ թե ինչ որ տարերային մի երևույթ, ոչ թե մի բնական մի երևույթ։ Երբ որ Հիսուս հայտնվելու է մթնոլորտում, այդպիսի լուսարձակում է տեղի ունենալու։ Ալելույա։ Վերևից երկնքներին է կանչելու ու երկրին, որպիսի դատի իր ժողովրդին, ինձ մոտ հավաքեցեք իմ սուրբերին, նրանց, որ գողության ուխտ արեցին ինձ հետ։ Ալելույա։ Դու գողության ուխտ արել ես նրա հետ։ Նա քեզ պիտի հավաքի իր մոտ, որ քեզ մխիթարի։ Ալելույա։ Մենք շատ բաներ այստեղից խոսում ենք եւ այնքան անլուրջ ենք վերաբերում այդ լսածներին։ Աստու հետ ուխտ արեք։ Այո, համաձայն եմ, ամբողջը ամբողջի դիմաց, նա արդեն ամբողջը տվել է եւ հանգիստ սպասում է քեզ, քո խիղճը երբ կարթնանա, որ նստես ու հաշվես, չէ՞ որ ես ամբողջը չեմ տվել։ Հենց դա է պատճառը, որ մեզանից շատերը չենք կարողանում քնել հանգիստ, որովհետև նա տվել է ամբողջը, իսկ մենք չենք տալիս ամբողջը, թանկը։ Նրա համար կյանքը թանկ չէր արդյոք։ Ուրեմն, երբ որ Տերը հայտնվի այդ հափշտակության ժամանակ, լինելու է մեծ լուսարձակում, այնպես ինչպես Պողոսի համար Դամասկոսի ճանապարհին էր, երբ որ Հիսուս հայտնվեց, ինքը չի կարող ամբողջը ներկայացնել, որովհետև գոնե եթե հիմա չգիտեմ գիտությունը շատ է զարգացած, կարող են ասել, թե չգիտեմ լույսը ինչով են չափում, ձայնն ինչով են չափում, չգիտեմ մնացած բաները, բայց չեմ կարծում, թե այն ժամանակ այդքան գիտությունը զարգացած էր, որ Պողոսը համապատասխան տերմիններ օգտագործեր։ Պողոսը միայն ասում է. Արևի լույսից ուժեղ մի լույս ծագեց։ Արևի լույսից ուժեղ։ Իսկ ֆիզիկոսները կարող են ասել, թե արևի լույսը այնտեղ, որտեղից սկսվում է, որքան ամեց։ Եվ ջերմությունը որքան ամեց։ Այդպիսի մի լույս պիտի ծագի։ Երկրորդը՝ փողի ուժեղ ձայն պիտի լինի, անտանելի ուժեղ ձայն, անտանելի, որ խլացնելու է մնացած բոլոր ձայները, ինչ որ կա երկրի վրա, բոլոր ձայները պիտի խլանա երկրի վրա, եւ դա ամպրոպի նման պիտի լինի, խիստ վախեցնող պիտի լինի ոմանց համար, եւ շատ ուրախացնող ուրիշ մարդկանց համար,
Ալելույա, որ խմբի մեջ ես լինելու, ինձ ուրախացնելու է այդ ձայնը, որովհետև այդ ձայնի մեջ ես ճանաչելու եմ իմ ծանոթ ձայնը, որովհետև նրա ոչխարները նրա ձայնը ճանաչում են և նրա հետևից գնում են, և այդ ձայնը երբեք խորտ չի նրա սիրողների համար, ինձ համար խորտ չի լինելու, քեզ համար խորտ չի լինելու, շարունակի նրա ձայնը լսել, ալելույա, փառք Տիրոջը, հոբ, սիրելի հոբ, մեր սիրելի տառապանքի մարդ, մեր ընկեր, քեզ ենքան ենք հասկանում, օգնիր, որ սա էլ հասկանանք, 37-րդ գլուխ Հոբի գիրք, 2-րդ համարը, ականջ դրեք նրա ձայնին, որոտումին և նրա բերանից դուրս եկած շառաչունին, շառաչուն, ամբողջ երկրի վրա է ուղարկում նրա փայլատակումը մինչև երկրի բոլոր անկյունները, և իր ձայնը լսելուց հետո շատ չի ուշացնի, այդ ձայնը լսելուց հետո ինք էլ չի ուշանա, ինքը այդ ձայնի մեջ է, իր ձայնի հետ, ալելույա, շնորհակալ ենք Տեր այս գրքի համար, շնորհակալ ենք քո բոլոր ծառաների համար, որոնք մարգարեացել են, շնորհակալ ենք Հոբի համար, սա առաջի մարգարեությունն է, որովհետև Հոբը հին ուղտի է առաջի դեմքն է, որ աստվածաշնչի մեջ Ադամից հետո, Աբրահամից առաջ մի խոսքով, ալելույա, առաջի Թեսաղոնիկեցից 4:16, որովհետև Տերն ինքը հրամայական գոչունով, հրեշտակապետի ձայնով և Աստծո փողով կիչնի երկնքից և նախ Քրիստոսով մեռածները հարություն պիտի առնեն, հետո մենք ողջ մնացածներս կամ եթե ողջ մնանք մինչև այդ, միասին պիտի հափշտակվենք, ալելույա, ուրեմն լինելույա մեծ հզոր փայլատակում, լույս, լինելույա մեծ հզոր ձայն իրար հետ միասին, ալելույա, երրորդը, այդ փողի ձայնի ժամանակ ամեն մի վերստին ծնված պիտի լսի իր անունը, և հետևից վեր բարձրացիր այստեղ, ալելույա, որտեղից գիտեմ, այն ինչ որ ես գիտեմ գրված է քո Սուրբ գրքի մեջ, այդ դու էլ կարող ես իմանալ, և ստեղ մեծ գաղտնիք չկա, կարդալ է պետք ուղղակի, ալելույա, ալելույա, Հայտնության գիրք 4-րդ գլխի 1-2 համարները, սրանից հետո լսեցի փողի ձայնի նման հզոր ձայնը, որ ասում էր, բարձրացիր այստեղ, որ այսու հետև, որ այսու հետև կատարվելիք բաները ցույց տան քեզ, ով, գիտեք ինչպիսի հրաշալի տեսարանը բացվելու երկնքից, երկրի վրա մնացողների հետ, թե ինչ պիտի կատարվի, ես ուզում եմ այդ կատարված իրադարձությունների ժամանակ, որ շատ ցավալի և ողբերգական են լինելու, որ աշխարհի սկզբից մինչև այսօր այդպիսի ողբերգական բաներ տեղի չեն ունեցել, ես չեմ ուզում մնալ այդ իրադարձությունների խառնարանում, ես ուզում եմ վերև բարձրանամ և այնտեղից հետևեմ, որովհետև Տերն ասում էր, բարձրացի վերև, որ քեզ ցույց տամ, թե այսուհետև ինչ պիտի լինի երկրի վրա, ալելույա, փառք Տիրոջը, մի վախեցեք, ուրախացեք, դա լինելու է ամեն աստուն սիրողների, ամեն աստուն նվիրողների, նվիրված մարդկանց համար, լինելույա երազանքի իրականացման պահը, ալելույա, ես չգիտեմ հիմա դու երկրի վրա ինչ երազանք ունես, կտնես մի հուրիպերի, թե չգիտեմ կտնես մի ասպետ, կամ չգիտեմ ինչ կտնես, կտնես մի ոսկի կարաս, թե էլ ինչ կտնես, թե դառնաս թագավոր, դրանք համի մատած այդ երազանքի իրականացման հետ ոչինչ են, ոչինչ և ոչինչ, ընդհանրապես ոչինչ, ալելույա, փառք Տիրոջը, նորից կրկնեմ,
Այդ փողի ժամանակ բոլոր վերստին ծնվածների անունը պետք է կանչվի, նա անուն առանուն է կանչելու բոլորին, այդպես է գրված, անուն առանուն, անուն առանուն, նրա անունը, իմ անունը նրա ձեռքի մեջ է գրած, քո անունը նրա ձեռքի մեջ է գրած, քո անունը նրա գրքի մեջ է գրած, իմ անունը նրա գրքի մեջ է գրած, ալելույա, երկնքում է գրված, մի ուրախացեք նրա համար, որ դևերը հնազանդվում են ձեզ, այլ ուրախացեք նրա համար, որ ձեր անունները գրված են երկնքում։ Եթե անունդ գրված է երկնքում, դու ամենաերջանիկ մարդն ես, կարող ես ուրախանալ ամենամեծ ցավի ու վշտի մեջ, իսկ ցավ ու վիշտ բոլորիս հանդիպել է, հանդիպում այ ու հանդիպի խորտ ու տարօրինակ բան մի համարեք, ուղղակի ամեն մեկս պետք է անցնենք մեր ճանապարհը, ինչ ճանապարհի վրա դրել է մեզ Աստված։ Միգուցե եթե ընտրելու լինեի իմ ճանապարհը, ես մի փոքր ավելի բարեկարգ ճանապարհ ընտրեի, բայց Աստված դրեց ինձ այնպիսի մի ճանապարհի վրա, ինչը որ ինքը հարմար համարեց, օրհնյալ լինի նրա կանքը։ Միգուցե դու էլ քո ճանապարհն ընտրելիս կուզեիր ավելի բարեկարգ ճանապարհ ունենայիր, օրհնյալ լինի Աստված, որ քեզ դրել է հենց այդ ճանապարհի մեջ, ուրեմն քեզ համար ամենալավ ճանապարհը հենց հետ է։ Այո, այն օրինակը, որ բերում էր, Աստված գիտի ինչն ավելի կարևոր, ժամանակավոր մոդել մնալը, թե Հավիտյան փառքի մեջ լինելը։ Այո, մոդելին Աստված կարող է ոտքերից զրկի, որ Հավիտյան նրան ունենա, ալելույա, փառք տիրոջը, օրհնյալ լինի նա և օրհնյալ լինի նրա կամքը, փառք տիրոջը։ Հայտնություն 11:12-ում գրված է, ու երկնքից լսեցի հզոր մի ձայն, որ ասում էր, վեր կացեք, ելեք այստեղ, այդ ձայնը հնչելու է, ես սպասում եմ այդ ձայնին, փառք տիրոջ այդ ձայնի համար։ Երրորդ բանը, որ տեղի պիտի ունենա, իհարկե բոլորը, որ ասում եմ 1, 2, 3, ո, Տեր իմ Աստված, այնտեղ միգուցե 3 միլիոն բան կա, որ ես բոլորը չեմ կարող ասել, ես կարևոր մի քանի բանի վրա եմ շեշտը դնում, իսկ մնացած այդ 3 միլիոնի կամ 3 միլիարդի տեղեկությունը դու կարող ես այստեղից ստանալ, որովհետև մի պատգամի մեջ, մի կես ժամվա կամ 1 ժամվա պատգամի մեջ ես չեմ կարող քեզ փոխանցել այն ամենը, ինչ որ կա այստեղ գրված։ Ես պիտի արագացնեմ, ժամացույցին եմ նայում և ժամացույցները կարծես թե հետս չունեն։ Երրորդը, Քրիստոսով ննջածներն առաջ հարություն կառնեն, ալելույա։ Օհ, Տեր իմ Աստված, ես հոգ չունեմ մինչև այդ օրը, մեռած կլինեմ թե կենթանի, եթե մեռած լինեմ, է կենթանիներ, ձեզանից առաջ եմ ես ասնելու իմացի, այնպես որ կորուստ չկա Հիսուս Քրիստոսի մեջ, կորուստ չկա Հիսուս Քրիստոսով եղողների համար, կորուստ գոյություն չունի, կա ձեռք բերում, կա օրհնություն և կա բաներ, որ աչք չի տեսել, ականջ չի լսել և մարդու սրտի մեջ չի ընկել, ալելույա։ Ուրեմն ինչ տեղի պիտի ունենա, առաջի Թեսաղոնիկեցիս 1:4-16-ը նորից կարդամ, և հետո, որովհետև ինքը Տերը հրամանով, հրեշտակապետի փողով և Աստծո ձայնով վայր կկա երկնքից, Քրիստոսով մեռելներն առաջ հարություն կառնեն, Քրիստոսով մեռելներն առաջ հարություն կառնեն, և հետո, դրանից հետո մնացածը կփոխվեն ու կդիմավորեն։ Ինչ պիտի տեղի ունենա, դուրս կգան գերեզմաններից, դուրս կգան օվկիանոսի հատակից, դուրս կգան ռազմադաշտերից, ո, Տեր իմ Աստված, ամբողջ պատմության ընթացքում բոլոր արդարները, որոնք եղբայրական գերեզմաններում են հայտնվել, որոնք անհայտ կորած են եղել, որոնց ռումբերը այնպես են կտոր-կտոր արել, որ կտորները հավաքել չի լինի, բոլորը, որոնք անհետացել են, բոլորը պետքա վերակազմավորվեն, գիտեք ոնց, որովհետև գրված է, ձեր մազերն անգամ հաշված է, իսկ Սաղմոս 2-ն ասում է, իմ ամեն մանրամասները քո գրքում գրված է, քեզ ոչ ոք չի կարող սպանելով, վառելով, քեզ չի կարող ոչնչացնել, քո բոլոր մանրամասները, որովհետև դու օրիգինալ ես, քո բոլոր մանրամասները գրված է իր գրքում, և դու պետքա վերականգնվես հենց այդ գրքում գրվածի
նման, ոչ ավելի եւ ոչ պակաս։ Ալելույա, հափշտակություն։ Տեր, ինչ հրաշալի է քո ծրագիրը, նաեւ հափշտակությամբ վերաբերյալ։ Ալելույա։ Այո, ամեն տեղից փրկված մեղավորների մարմինները կվերականգնվեն։ Հետո մենք, որ ողջ ենք մնացել, կմիանանք։ Մենք վերականգնվելու ենք այնպիսի մարմնով, ինչպիսին, ես արդեն ասեցի, Հիսուս Քրիստոսի փառավոր մարմինն է հարությունից հետո։ Հիսուս երբ որ եկավ, աշակերտների մոտ Թովմասին կանչեց, ասավ, «Բեր ձեռքդ, իմ ձեռքի վերքերը շոշափի և տարկողս շոշափի ու տես»։ Ասավ, «Որովհետև աշակերտներն ասում էին հոգի է»։ Ասավ, «Հոգին մարմին և ոսկոր չունի, արի տես, որ ես ունեմ փառավոր մարմին»։ Ալելույա, փառք Տիրոջը, մենք սպասում ենք այդ օրվան։ Երբ տեղի ունենա հափշտակությունը, դրանք սուրբերի մի մասը, որոնք մեռած են, հարություն պետք է առնեն գերեզմաններից և կենթանի մնացածները, մեկ ակնթարթում պիտի փոխվեն և բարձրանան անհավանական արագությամբ դեպի երկինք։ Ալելույա, փառք Տիրոջը։ Դրանից հետո երկրի վրա սկսվելու են անհավանական դժբախտություններ, որոնց նմանը աշխարհի սկզբից մինչև այդ օրը տեղի չի ունեցել։ Այսինքն ստալինյան ճամբարները, գուլագները, Հիտլերի հոլոքոստը, դրանք մեղ տարբերակները պետք է լինեն այնտեղի ունեցածների, Հերոսիման և Նագասակին, այդ օրերում տեղի ունեցածի մեմ խաղալիք տարբերակները պետք է լինեն։ Փառք Տիրոջը, որ այս ամեն տեղեկություններն Աստված մեզ փոխանցում է, և այդ ժամանակները պիտի կոչվեն, Սուրբ Գիրք այդ ժամանակներին կոչում է մեծ նեղությունների ժամանակ։ Ալելույա, ձգտեք, որ մեծ նեղությունների ժամանակ էստեղ չլինեք։ Դրա համար պիտի ձգտեք, որ հափշտակությանն արժանանաք։ Ալելույա։ Այո, այդ օրերին բարձրանալու է մի բռնակալ և տիրելու է ամբողջ աշխարը։ Սուրբ Գիրքը, այս գիրքը այդ մարդուն կոչում է մեղքի մարդ, կոչում է կորստի որդի և կոչում է հակաքրիստոս։ Ես չեմ ուզում այդ մարդու ժամանակակիցը լինեմ երկրի վրա։ Ես ուզում եմ այդ մարդու գործնեությունը, որ անպայման տեղի պիտի ունենա երկրի վրա, հետևեմ երկնքից։ Ալելույա։ Այդ օրերին երկրի վրա եղողները չեն կարողանալու գնել, նաև վաճառել ոչինչ, անգամ երեխայի համար կաթ չեն կարողանալ գնել, իրենց մեքենայի համար բենզին չեն կարողանալ գնել, եթե ընդունած չլինեն այդ հակաքրիստոսի ների թիվը, որը 666։ Ալելույա։ Հիմա հանգիստ գնացեք, ձեր առևտուրն արեք, ոչ մի շտրիխ կոտ թող ձեզ չանհանգստացնի, երբ որ եկավ այդ ժամանակը, շատ հստակ դու երդումով դա պետք է ընդունես, կամ էլ մերժես, և դրա համար մեռնես։ Այնպես որ քեզ ինչ որ բան ինչ որ բան քեզ գրպանդ չեն գցելու, դու պետք է գնաս ընդունես դա, որպիսի կարողանաս կաթառնել կամ խաղող վաճառել։ Ալելույա, փառք Տիրոջը։ Այդ օրերին սկսվելու է համաշխարհային կատարյալ քաոս, տեղի պիտի ունենա երկու աշխարհակործան պատերազմ, որի ընթացքում ոչնչանալու է ժողովրդի, բնակչության, այդ ժամանակ երկրի վրա ապրողների կեսից ավելին, որոշ տեղեկություններով, ավելի ճիշտ ստույգ տեղեկություններով, մոտավորապես 2/3,
Այդ մասին գրված է հայտնության 6-19-րդ գլուխներում, կարդացեք հայտնությունը, այս շաբաթ մնացեք հայտնության մեջ, այս շաբաթ հայտնություն ստացեք հայտնությունից, ամեն, ամեն, ցավերը, նեղությունները և արհավիրքները, որոնց մասին գրված է Աստվածաշնչի մեջ, հատկապես հայտնության գրքում, շուտով դուրս են թռնելու Աստվածաշնչի էջերից և հարմար տեղավորվելու են և դասավորվելու են համաշխարային մամուլի գրխագրերում, վերնագրերում և դառնալու են լրատվական բոլոր միջոցների, համաշխարային լրատվության բոլոր միջոցների գլխավոր թեմանյութը։ Սրանք չեն մնալու այստեղ, դուրս են գալու այստեղից։ Այս բաները, որ գրված են Աստվածաշնչի մեջ, ուշադիր լսեք, սիմվոլիկ չեն և ոչ էլ փոխաբերական իմաստով են գրված, այլ Աստծո կողմից ծրագրված, որը տեղի պիտի ունենա ամենաճշգրիտ մանրամասներով, ինչպես մնացած բոլոր գրվածքները, որոնք մինչև այսօր արդեն տեղի են ունեցել։ Այս բաներն Աստծո կողմից մեզ ուղված անկեղծ զգուշացումներ են, որ մենք պատրաստ լինենք այդ իրադարձություններին և պատրաստ լինենք հանդիպելու Տեր Հիսուս Քրիստոսին իր գալու ժամանակ։ Պատրաստվեք, պատրաստվեք ձեր Տեր Աստծուն դիմավորելու։ Ալելույա, Փառք Տիրոջը։ Այս բաները Աստծու կողմից մեզ ուղված անկեղծ զգուշացումներ են, շատ անկեղծ։ Պետրոսը գրում է, 2 Պետրոս 2:1, ուստի կամ որովհետև մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորությունն ու գալուստը ձեզ ցույց տվեցինք ոչ թե վարպետորեն հորինված առասպելներին հետևելով, այլ նրա մեծափառությանը ականատես լինելով։ Մենք չգիտենք իրականում այլակերպության լեռան վրա ինչ է տեղի ունեցել ամբողջությամբ։ Մենք չգիտենք այդ տեսիլքը որքան է ձգվել, չգիտենք։ Պետրոսը հայտարարում է, այնինչ որ գրում ենք այս մասին, չմտածեք, թե հետաքրքիր հորինված հեքիաթներ են, այլ մենք ականատես եղանք, մեկը ինքն էր, ես ականատես եմ եղել այդ մեծափառությանը։ Լռությունը, սուրբ լռություն, օրհնյալ լինի քո լռությունը, Տերը օրհնի քո միտքը այս պահին, թող քո մտասևեռումը ավելի խորանա նրա վրա, Փառք Տիրոջը, ականատես էր եղել Պետրոսը, ականատես ներխոսում, նաև Հովանեսը հայտնության գրքում, այնպես որ Պետրոսը և Հովանեսը իրավունք ունեին գրել, Հովանեսն էլ գրումը, մենք մեր աչքերով տեսանք, նայեցինք, մեր ձեռքերով շոշափեցինք կենաց բանի մասին, կենաց բան, օրհնյալ լինի կենաց բանը, որ մարմին առավ և մեր մեջ բնակվեց, և մենք նրա Փառքը տեսանք, ինչպես միացնի Փառք, ալելույա։ Այս բանը լսողները և իմացողները կանգնած են ընտրության առաջ, հավատալ, առաջին ընտրություն, հավատալ, հարգել և ընդունել այս ամենը, որ գրված է Աստվածաշնչի մեջ ապագայի համար, կամ արհամարել և մերժել, ուրիշ ընտրություն չկա։ Եթե թույլ տաս քեզ հարցնեմ, դու ինչ ապագա ես քեզ համար նախընտրում, ինչ որոշում ունես, նորից կրկնեմ, 2 ապագա գոյություն ունի, առաջինը, ընդմիշտ ապրել Քրիստոսի հետ, բոլոր սուրբերի ընկերակցությամբ, 1, 2-րդը, հավետ վարվել դժողքում սատանայի հետ, կրակի և ծծմբի լճում, 3-րդը չկա, մեջտեղում չկա, մի քիչ էսպես, մի քիչ էնպես, չկա, կամ ենտեղ ես, կամ ենտեղ, որտեղ ես դու, ես որոշել եմ, ջանք եմ անում, հետևի պաները մոռացած դեպի այդ նպատակն եմ վազում, ես ուզում եմ Հիսուսի հետ լինեմ հավետ, ուզում եմ սուրբերի հետ լինեմ հավետ, ուզում եմ Աբրահամին տեսնեմ, բարեկամ,
Ուզում եմ Դավիթի հետ ծանոթանամ։ Ուզում եմ Հովանես Մկրտչին հարցեր տամ։ Ուզում եմ Պողոսի հետ ընկերություն անեմ։ Շատ չէ, ամեն մեկի հետ 1 միլիարդ տարի։ Բոլոր սուրբերի հետ։ Մարտին Լյութերին շատ հարցեր ունեմ։ Ալելույա։ Ուզում եմ ես, եթե ուզում ես ասա, ուզում եմ ես սուրբերի հետ հավիտյան Հիսուսի ներկայությամբ մեջ։ Ալելույա։ Աստվածաշունչը միայն այս երկու ապագան է առաջարկում, միայն այս երկու ընտրությունը, հափշտակությունը դեռ տեղի չի ունեցել, բարեկամ, եւ այսօր բոլորիս քարոզվում է Աստծո շնորհքի ավետարանը, Աստծո փրկության ծրագիրը, իսկ այն եթե երկու խոսքով ասեմ, հետևյալն է. Քանի որ մարդն իր ուժերով չի կարող փրկվել եւ արդարանալ իր գործերի միջոցով, որի մասին խոսում է Տիտոսի իր 3-րդ գլխի 5-րդ համարում, Պողոսի նամակը Տիտոսին ուղված, երբեմն արագության տակ բաներ եմ ասում, որ ես էլ որ լսում եմ, հանկարծ ասում եմ, ինչ ասեցիր, տեսնես, մենակ դու չհասկացան, թե բոլորն էլ չհասկացան, թե բոլորը հասկացան քեզանից բացի, վերջը, ստացվում է, ես ասեցի Տիտոսն իր թղթում, Տիտոսի թուղթը չի ուղակի, Պողոսի թուղթը արդ Տիտոս, ոչ այն արդարության գործերի համար, որ մենք արեցինք, այլ իր ողորմության համաձայն փրկեց մեզ վերստին ծննդի ավազանով եւ Սուրբ Հոգու նորոգությամբ։ Ինչով փրկեց? Շնորհքով փրկվեց։ 2-րդ Կորինթացից 5:21, Հիսուս Քրիստոս, որ մեռավ խաչի վրա, գրված է իր մասին, նրան, որ մեղ չգիտեր, Աստված մեզ համար մեղ դարձրեց, որ մենք Աստու արդարությունը լինենք նրանում։ Բարեկամներ, կոչս բոլորինը, ինձ եւ ձեզ, առաջի անգամ եկողին եւ շատ երկար տարիներ էստեղ լինողներին, մեզ պետք է մի ճշմարտություն, ընդունել Տեր Հիսուս Քրիստոսին եւ դրա հետ ընդունել կատարյալ արդարությունը եւ կատարյալ սրբությունը։ Սա է հայտնությունը, որ Աստված իր որդու մասին տվեց, ով որ որդուն ունի, կյանք ունի, ով որ Աստծո որդուն չունի, կյանք չունի եւ վերջ։ Ընդունեք Հիսուսին, նրա հետ կատարյալ սրբությունը եւ նրա հետ կատարյալ արդարությունը։ Ալելույա, որովհետեւ նրա մեջ է միայն մեր կատարյալ արդարությունը։ Թե չէ մեկը, որ իրան իբր թե մի քիչ իրան կարգին ապահել, մեղադրումա նրան, որ մի քիչ իրան կարգին չի պահել, հաշվի առնելով, որ ինքը մի քիչ իրան կարգին ապահել, ուզում ես ասես, քո այդ կարգին պահել առանց Աստծո շնորհքի, կեղտոտ լաթիա նման, բարեկամ, այդ լաթը տպահի Սեր Աստծո, շատ խորը տեղ պահի, այնպես որ աչքից հեռու ոչ մեկը չտեսնի։ Ալելույա։ Թող իմ վրա Հիսուսի արդարությունը ծածկի ինձ, իմ բոլոր լաթերը, փառք Տիրոջը, Ռոմացի 10:13, ով որ Տիրոջ անունը կանչի, կփրկվի, սա Աստվածաշնչի պնդումն է, այս կոչը այս ժամանակների համար է, և ոչ թե այն ժամանակների համար, որովհետև այն օրը սա չի գործելու, որովհետև այն օրը շատերը կասեն, Տեր, Տեր, բաց մեզի, Տեր, Տեր, մեզ էլ տար, Տերը կասի, ես ձեզ չեմ ճանաչում, որովհետև այսօրը ընդունելու օրը և այսօրը փրկության ժամ, խնդրեմ, քանիստ է քոժար, բացեք ձեր սիրտը, ընդունեք Հիսուսին, ես չգիտեմ երբ է գալու Տերը, միգուցե այսօր, միգուցե վաղը, ես չգիտեմ, բայց ամեն օր ես ձեզ հիշացնելու եմ, գիտեք ինչու եմ ձեզ հիշացնում, որ ես չմոռանամ, մենք նույն կավից ենք հունցված, ժողովուրդ, ես սուպեր սուրբերի չեմ հավատում, ես հավատում եմ Հիսուսի այրունով սրբվածների, ես Հիսուսի մեջ սուրբ եղողների, ես հավատում եմ Հիսուսին ընդունելով Հիսուսի արդարությունը ընդունածների, ես ուրիշ բանի չեմ հավատում։ Ժամանակին մեր հայտնի բանաստեղծներից մեկը հայտնի իրադարձությունների առիթով ասեց,
ով մարդկային արդարություն, թող որ թքնեմ քո ճակատին։ Կարծում եք տարբեր են։ Ոչ, մի քիչ կուլտուրական, մի քիչ քաղաքակիրթ, մի քիչ դաստիարակված, ըստ էության նույնը։ Ալելույա։ Կամ դու Հիսուսի արդարությունն ունես, կամ դու ոչինչ չունես։ Կամ դու որդուն ունես եւ ունես կյանք, կամ որդուն չունես եւ չունես կյանք։ Ես որդուն ունեմ եւ քեզ առաջարկում եմ սա։ Մտածի որդու մասին։ Հիսուսն ասաց ինձ մոտ եկողին, ես դուրս չեմ հանի, այսօր ժամանակն է, արի Հիսուսին, գնա Հիսուսին, որովհետև Աստված չուղարկեց իր որդուն, որ աշխարհը դատի, այլ որ աշխարհը նրանով փրկվի, ասում է Աստվածաշունչը, Հովանու 3:17, և դրա համար մեզ պետք է միայն և միայն Աստծո շնորհքը, որը պիտի ընդունենք Աստծոն վստահելով։ Ալելույա, միայն Աստծո շնորհքը, որովհետև Աստվածաշունչն ասում է, այն Աստվածաշունչը, որին ես վստահում եմ, դրա համար եմ ես հասկանում, թե ինչ էր ասում Լյութերը, չեմ ուզում տեսիլք, չեմ ուզում հայտնություն, չեմ ուզում երազ, չեմ ուզում հրեշտակ, ինձ հերիք այս գիրքը, իսկ այս գիրքն ասում է Եփեսացի 2:8-ում, որովհետև դուք շնորհքով եք փրկված հավատի միջոցով, և սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո պարգևն է, ոչ թե գործերից, որպեսի մեկը չպարծենա։ Ալելույա։ Այսօր այդ շնորհքով փրկվելու ժամանակն է, սիրելիներ, ինչ որ մեկը կարծնի, ինչպես անենք դա, շատ հասարակ եւ հանգիստ, որտեղ ով որ կա, իհարկե մենք էստեղ միասին կանենք, բայց հեռվում եղողները, որտեղ ով կա այս պահին, այսպիսի բովանդակությամբ մի պարզ աղոթ կարեք, իսկ դուք այս բովանդակությունը հիշեք նրանք, ովքեր կարիք ունեն փրկության, որ քիչ հետո միասին կաղոթենք։ Սիրելի Տեր, ես գիտեմ, որ արժան չեմ քեզ մոտ գալու, ես գիտեմ, որ ես մեղանչել եմ քեզ դեմ և արժանի եմ դժողքի, ես հավատում եմ, որ Հիսուս Քրիստոս մեռավ խաչի վրա թափելով իր այունը, իմ մեղավորիս համար, սիրելի Տեր, ես զղջում եմ իմ մեղքերի համար, ես Հիսուս Քրիստոսին հավատքով ընդունում եմ, որպես իմ Տերն ու Փրկիչը, Տեր, մաքրիր իմ մեղքերը Հիսուսի այրունով, փրկիր ինձ և տուր ինձ հավիտենական կյանք, ամեն։ Ինչ որ մեկը կարծնի, չի կարող պատահել, միթե այսքան հասարակ և պարզ է փրկությունը, նախ ասեմ խելքից զոր մի տուր, որովհետև գրված է առաջի Կորինթացի 1:27-ում, Աստված ընտրեց այս աշխարհի անխելքներին, որ իմաստուններին խայտառակի, կհաշտվես թե չէ, Աստուն կմեղադրես թե չէ, Աստված այդպես որոշեց, խելքի տոպրակ, Աստված անխելքներին ընտրեց, Աստված ընտրեց անխելքներին, դրա համար ստրոգա նի սուդիտ է։ Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը, և հետո Մատթեոս 18:3-ում գրված է, ճշմարիտն եմ ասում, եթե փոքրիկ երեխաների պես չլինեք, երբեք չեք մտնի երկնքի թագավորություն։ Աստված փրկությունն այնքան պարզ և այնքան հասարակ արեց, որ բոլորի համար լինի հնարավոր և հասանելի, անգամ երեխաների, անգամ տկարամիտների համար, բոլորը հասկանում են, որ իրենք մեղավոր են և իրենց պետք է մի միջոց, Հիսուս Քրիստոսի այրունը, որ իրանց սրբի, ով Տիրոջ անունը կանչի, անկեղ սրտից նա կփրկվի, և վերջ։ Սա Աստծո կերպն է, այդ պատճառով էլ ինձ էլ անգամ հասանելի դարձավ այդ փրկությունը, և այն էլ 8 տարեկանում, օրհնյալ լինի Աստված։ Փառք Տիրոջը, այո, Աստվածաշունչը պնդում է, որ փրկությունը հենց այսքան պարզ է և այսքան մատչելի ու հասարակ, ոչ ոք չգիտի, թե երբ տեղի կունենա հափշտակությունը, դրան պետք է պատրաստվել այսօր, և իմ կոչնը, լսենք նորից այս սուրբ Աստվածաշնչին, Գործ 16:31, հավատա,
Տեր Հիսուս Քրիստոսին եւ կփրկվես։ Հավատա հենց հիմա, մինչեւ հափշտակությունը, մինչեւ քո մեռնելը, քանի դեռ ուշ չի։ Իսկ Ռոմացի 10:11-ում գրված է. Ամեն նրան հավատացող չի ամաչի։ Ես առաջարկում եմ կանգնենք ոտքի, իսկ բոլոր նրանք, ովքեր ուզում են այդ աղոթքը միասին անենք, թող գան առաջ, նրանք, ովքեր փրկված չեն, նրանք, ովքեր այդ հույսը չունեն, որ հափշտակությանը պիտի դիմավորեն, Տիրոջը, թող գան առաջ, միասին աղոթենք, ալելույա։